Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Էռնան շատ մեղք ա, ինքը իրա բարությամբ ավելի լավին էր արժանի», գրել է հեռուստադիտողներից մեկը։ Վերջապես Գրիշոյին տեսա ճաղերի հետևում, թող իմանա մարդկանց կյանքի հետ խաղալն ինչ վատ բան ա ու վերջապես իմանա, որ կյանքը բումերանգ ա։ Հիմա Լեոյի գլխին կսարքեն, էնպես կանեն, իբր Լեոն է կրակել, գրում են հեռուստադիտողները։ Ո՞ւր ա արդարությունը, ոնց թե կարանք ասենք Գրիշոն չի կրակել։ Մեծահարուստներ, վերջապես հասկացեք, ամեն ինչ փողով չեք կարող առնել, ուշքի եկեք, քանզի չեք կործանվել։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Կներեք, բայց առանց Հունանի կնոջ հարց չի լուծվում։ Իհարկե, խոսքը սերիալին է վերաբերում։ Հեռուստադիտողների մեծ մասը արդարացնում է Ավոյի արածը, գտնում, որ Հունանն ավելի մեծ վատություն է արել Ավոյին, քան Ավոն Հունանին։